Առաջին լրատվականը սկսում է աշխատանքային օրը, բարև ձեզ, եթերում առավոտյան լուրերն է։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը ժամանել է Երևան Զվարթնոց օդանավակայանում, նրան դիմավորել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Այսի շրջանակում տեղի կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հանդիպումը։ Նախատեսված է նաեւ Ղազախստանի նախագահի հանդիպումները նախագահ Վահագն Խաչատուրյանի եւ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Այցի նախաշեմին Արմենպրեսի հետ զրույցում Ղազախստանի նախագահը Հայաստանի Խաղաղության Խաչմերուկ նախագիծը գնահատել է որպես տրանսպորտային նոր գաղափար, արժանի ուշադրության եւ համակողմանի ուսումնասիրության, այն փոխկապակցվածության տարածաշրջանային լոգիստիկ կառուցվածքին միացնելու տեսանկյունից։ Տրանսպորտային հաղորդակցության լիարժեք գործունեությունը կարևոր քայլ է ողջ հարավային Կովկասի տնտեսական ինտեգրման եւ տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ, ասել է նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ հարցազրույց է տվել ղազախական լրատվամիջոցներին, խոսել Եվրասիական տնտեսական միության մասին։ Ըստ վարչապետի, ԵԱՏՄ-ն և նրա տնտեսական սկզբունքները չպետք է փոխկապակցվեն քաղաքական հավակնությունների հետ։ ԵԱՏՄ-ն տնտեսական միավորում է առանց որևէ քաղաքական և հատկապես աշխարհաքաղաքական օրակարգի։ Հայկական և ղազախական կողմերը հիմնականում կիսում են այս մոտեցումը և զարգացնում են փոխգործակցությունն այս տնտեսական միավորման շրջանակներում հենց այս տրամաբանությամբ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը X-ի իրեջում անդրադարձել է Իրանա-Իսրայելական սրմանը, նշել, թե մերձավոր արևելքում լարվածության աճը լուրջ մտահոգություն է առաջացնում։ Պաշտոնական Երևանը կոչ է անում առաջնահերթություն տալ երկխոսությանը, անհրաժեշտ է խուսափել հետագա արճակատումից, ասված է գրառման մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ 3 Իրանա-Իսրայելական սրման թեժ պահին տեսանյութ է հրապարակել Facebook-յան իր էջում, թե ցանկանում են Հայաստանը հանել աշխարհաքաղաքական մրցակցությունից։ 30 տարի Մեսոտի նման այս կոմից շպրտել են այն կոմ, այն կոմից շպրտել են այն կոմ։ Այդ չեք նկատել։ Մեզ գալիս են ասում, սենց ասեք, իրանք գնում են ՀՀԿ-ում ուրիշ ձև էին քվյարկում։ Բայց ես ինչ էր, եթե ոչ աշխարհաքաղաքական մրցակցություն։ Մենք ընդհանրապես ուզում ենք Հայաստանը հանենք այդ մրցակցությունից, ասենք հլը մի ռոպե, ընկերներ, այստեղ երկիր կա, այստեղ կառավարություն կա, այստեղ ժողովուրդ կա, այստեղ տեսլական կա։ Թուրքիայի արտգործ նախարար Հաքան Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, որի ընթացքում ասել է, թե Իսրայելի վրա Իրանի հարձակումներից հետո Անկարան անհանգստացած է մերձավոր արևելքում ճգնաժամի հնարավոր տարածմամբ և սրմամբ։ Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովն ու Հոսեյն Ամիր Աբդոլահյանը քննարկել են իրավիճակը մերձավոր արևելքում, նշել են, որ նոր վտանգավոր սադրիչ գործողությունները կարող են հանգեցնել մերձավոր արևելքում լարվածության աճի։ Իսրայելի արտաքին գործերի նախարարությունը կոչ է արել ցավոտ պատժամիջոցներ սահմանել Իրանի նկատմամբ, ինչպես նաև ներառել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին ահաբեկչական կազմակերպությունների ցուցակում։ Իրանը պետք է վճարի 3 ագրեսիայի գինը եւ այդ ուղղությամբ առաջին քայլը պետք է լինի Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին որպես ահաբեկչական կազմակերպության անհապաղ ճանաչումը, ասվում է Իսրայելի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրությունում։ Հնդկական Indian Defense Research Wing պարբերականը տեղեկություն է հայտնել, թե Ռուսաստանը փորձում է խափանել հնդկական զենքի առաքումը Հայաստան Իրանի տարածքով։ Ըստ պարբերականի, այս տարվա փետրվարին Հայաստանում Իրանի դեսպանը հրաժարվել էր մեկնաբանել մանրամասները, ասել էր, թե Իրանն անում է հնարավորը տարածաշրջանում խաղաղության և կայունության հասնելու համար։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպում է ունեցել կոնգրեսական Ռոբերտ Ադերհոլթի հետ, քննարկել են Հարավային Կովկասում անվտանգային մարտահրավերները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի հեռանկարները, առկա հումանիտար խնդիրները։ Ազգային ժողովը պատրաստվում է Իրաքի հյուսիսային Սինջար շրջանում ցեղասպանության ենթարկված եզդիների հիշատակի օրը սահմանել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանի խոսքով օգոստոսի 3-ի հիշատակի օրը կառաջարկվի մցնել տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում, խորհրդարանի արտահերթ նիստը նշանակված է ապրիլի 16-ին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ցուցադրական գումարտակային մարտավարական զորավարժություն է ցուցադրել։
Մարտական հրաձգությամբ ցուցադրական գումարտակային մարտավարական զորավարության մեկնարկը տրված է։ Գերեկը խնդիրն է վերհանել ներգրաված զորաբաժանման մարտունակությունը, ստուգել զինազնակազմի գործողությունների արդյունավետությունը մարտական պատրաստականության բարձր աստիճանի բերելիս, կատալոգացնել նրանց մարտական ներդաշնակումը, բարձրացնել մարտավարական գիտելիքների մակարդակը։ Գործողությունները ընթանում են կայծակնային արագությամբ։ Բրետանային միջոցների և զրահտեխնիկայի ներգրավմամբ անցկացված ցուցադրական զորավարությունը հաշվի առնվել զորքերի պատրաստության մեջ վերջին տարիներին տեղ գտած փոփոխությունները։ Մարտական հրաձգությամբ անցկացված ցուցադրական պարապմունքի շրջանակում զորամասերի հրամանատարներին և այլ պաշտոնատար անձանց ներկայացվեցին հայկական ռազմաճանապարհության նորագույն տեխնիկական միջոցներն ու դրանց կիրառման կարգը։ Ընդհանուր առմամբ երրորդ զորավարությունը դրանում ներգրաված ստորաբաժանման զինծառայողներին առավել արդյունավետ գործելու, դաշտային վարժվածությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու զինվորականների փոխգործակցելու ունակությունն ու համատեղ գործելու արդյունավետությունը։ Ցուցադրական զորավարության ավարտին անցկացվեց պարգևատրման արարողություն, որի ընթացքում առավել աչքի ընկած զինծառայողները պարգևատրվեցին պատվոգրերով և շնորհակալագրերով։ Ներսես Սիվանյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Նախարարությունը նաև հայտարարություն է տարածել զինվորական մեքենաների վերանորոգման հետ կապված տարածված հաղորդագրությանը, պնդել, որ իրենց հաշվե կշռում առկա և զինված ուժերի կարիքների համար շահագործվող բոլոր տեսակի մեքենաների տեխնիկական սպասարկման, վերանորոգման և բոլոր այդ ծախսերը բացառապես հոգում է պաշտպանության նախարարությունը և նախարարության այդ նպատակով հատկացված միջոցները լիովին բավարար են։ Միաժամանակ նախարարությունում որոշել են ծառայողական քննություն անցկացնել։ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի նկատմամբ կիրառված տնային կալանքը երկարաձգվել է ևս 2 ամսով։ Փաստաբան Տիգրան Եգորյանի փոխանցմամբ հնարավոր բոլոր սահմանափակումները կիրառվում են, Քերոբյանին նույնիսկ չեն թույլատրում բժշկական ծառայություններ ստանալ։ Ադրբեջանը և Հորդանանը համաձայնագիր են ստորագրել պաշտպանության ոլորտում համագործակցության մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի Հորդանան կատարած պաշտոնական այցի ընթացքում հայտարարվել է այդ մասին պայմանագրի մասին, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիսկին հայտնել է, թե Ռուսաստանի բարձրագույն ռազմական ղեկավարությունը խնդիր է դիրել իր զորքերը, զորքերի առջև մինչև մայիսի 9-ը գրավել Դոնեցկի մարզի Չասովիար քաղաքը։ Հրամանատարը նշել է, որ ուկրաինական բրիգադները ամեն կերպ զսպում են հակառակորդի ամենօրյա հարձակումները։ Եվ ևս մեկ մարզական լուր։ Խառը մենամարտի թեթև քաշային կարգով Արման Ծառուկյանը Լաս Վեգասում հաղթել է դասակարգային առաջին համար բրազիլացի Չարլզ Օլիվիերիային։ Ծառուկյանն այժմ չեմպիոնի հավակնորդ է և մենամարտ կանցկացնի չեմպիոն ռուսաստանցի Իսլամ Մախաչևի հետ։ Ծառուկյանը խառը մենամարտում անցկացրել է 25 մենամարտ, տարել 22 հաղթանակ, կրել 3 պարտություն։ Այժմի համար առանձնացրել էինք այսքանը, կհանդիպենք։